Երորյա այցով Լոնդոն էր մեկնել ազգային ժողովի Հայաստան Մեծ Բրիտանիա բարեկամական խումբը։ Հայ խորհրդարանականները հանդիպումներ են ունեցել համայնքների եւ լորդերի պալատների ներկայացուցիչների, Մեծ Բրիտանիա Հայաստան բարեկամական խմբի եւ տարբեր խորհրդարանական վեհաժողովներում բրիտանական պատվիրակությունների հետ։ Հայաստանի պատվիրակությունը կարևոր էր համարում, որպեսզի մեր գործընկերները տեղյակ լինեն, թե մեր տարածաշրջանում եւ մասնավորապես Վերջի շրջանում ինչ է տեղի ունենում։ Քննարկվեց Լաչինի միջանցքի փակ լինելը, դրանով պայմանավորված հումանիտար բնույթի խնդիրները, որոնց առնչվում են մեր արցախցի հայրենակիցները։ Նշել ենք, որ այսօր Ադրբեջանը վարում է էթնիկ զտման քաղաքականություն, իսկ էթնիկ զտումը դա ցեղասպանության դրսևորումներից մեկն է։ Եվ իր այս քայլով Ադրբեջանը ապացուցում է, որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը Ադրբեջանի յուրիսդիկցիայի տակ, այսինքն Ադրբեջանի ենթակայության տակ գոյատևելու որևէ հնարավորություն չունի։ Ուստի հրամայական է, որպեսզի միջազգային առությունը կիրառի անջատում հանուն փրկության, մեր պարագայում ճանաչում հանուն փրկության բանաձևը։ Հայաստան Մեծ Բրիտանիա բարեկամական խմբի անդամները միջազգային գործընկերներին ներկայացրել են Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների հարցը։ Մինչ այս պահը 33 հաստատված հայ ռազմագերիներ դեռևս մնում են Ադրբեջանի բանտերում, և սա ըստ էության կոպիտ խախտում է նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության համապատասխան կետի։ Սրա մասին մենք խոսել ենք մեր բոլոր գործընկերների հետ անխտիր և միջնորդել ենք, որպեսզի իրենց հնարավորությունների շրջանակներում ներազդեն Ադրբեջանի վրա, որպեսզի ժամ առաջ մեր տղաները վերադառնան հայրենիք։ Հանդիպումներում քննարկվել են Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրին առնչվող հարցեր։ Արձանագրվել է, որ Հայաստանը որպես տարածաշրջանում խաղաղության օրակարգն առաջմղող երկիր, հետաքրքրված է տևական խաղաղության հաստատմամբ։ Արձանագրվել է, որ ցավոք Ադրբեջանի ներկայացուցիչները քաղաքական կամք չեն դրսևորում իսկապես խաղաղության գնալու, և հաճախ տորպեդահարում են կոնստրուկտիվ գործընթացը և իրավիճակը ըստ էության տեսնում են միակողմանի։ Բարեկամական խմբի անդամ ընդդիմադիր պատգամավոր Արթուր Խաչատրյանը հանդիպումներում ներկայացնելով իր կարծիքը, բրիտանացի գործընկերներին ասել է, որ որևէ հարատև խաղաղություն տարածաշրջանում չի կարող հաստատվել, քանի դեռ չի կարգավորվել բուն հակամարտությունը։ Կոնֆլիկտ Հայաստանի և Ադրբեջանի միջև չի եղել, կոնֆլիկտի ակունքը դա Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքի համար մղվող պայքարն է և Ադրբեջանի զինյալ հակադարձումը խաղաղ պայքարին, որ հակամարտությունը կմնա չլուծված, մենք ունենանք լավագույն դեպքում կարճատև ինչ-որ մի հրադադար, եթե չլինի խնդրի քաղաքական կարգավորումը։ Արթուր Խաչատրյանի խոսքով հակամարտությունը պետք է կարգավորվի Մինսկի խմբի համանախագահների առաջարկած հիմնարար սկզբունքների հիման վրա։ Հանդիպումներում բարձրացվել է Լեռնային Ղարաբաղ ՅՈՒՆԵՍԿՕ-ի դիտորդների մուտքը թույլատրելու հարցը։ Բրիտանացի գործընկերները հետաքրքրվել են նաև Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացով։ Էդուարդ Աղաջանյանի խոսքով նմանատիպ հանդիպումները նպաստում են երկկողմ հարաբերությունների խորացմանը, հայկական օրակարգին վերաբերող հարցերի բարձրաձայնմանը։